მოგესალმებით, ეს გადაცემა კვირის აქცენტია. მე კი ჟურნალისტი რიმა სარუხანიანი ვარ. დღევანდელი გადაცემა ახალქალაქის მუნიციპალიტეტის მერობის კანდიდატებს ეთმობათ. დღევანდელ გადაცემას ენობრივი ბარიერის გამო სომხურად წავიყვან. აქვე გეტყვით, რომ ჩვენ გადაცემაში მონაწილეობა შევთავაზეთ ნინოწმინდის მუნიციპალიტეტის კანდიდატებს, თუმცა სამივე მათგანმა ჩვენ უარი გვითხრა. Բարեցեց եթերում հաղորդում հարավային դարպասի հաղորդում շապատվա ակսենտն է, ես լարագրով Ռիմա Սարուխանյանն եմ, այս անգամ եթերը տրամադրում ենք ախալքալակի կաղաքապետի թեքնածուներին, ախալքալակում կա կաղաքապետի 3 թեքնածու, որոնցից միայն 2-ն են մասնակցում մեր հաղորդմանը, այսօրվա մեր հաղորդմանը հյուրը միացել ազգային շարժման թեքնածու Մելիք Ռայսյանը և Եվրոպական Վրաստանի թեքնածու Արսեն Կարապետյանը, վրացական երազանքի թեքնածու Մելքոն Մակարյանը չի կարող ունեց միանալ տեխնիկական խնդրի պատճառով։ Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ, շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար։ Յուրաքանչյուր հարցին պատասխանելու համար կտրամադրվի 3 րոպե, սկսեմ առաջին հարցը տալ։ Պարոն Արսեն, ինչու որոշեցիք առաջադրվել ախալքալաքի քաղաքապետարանում։ Դեք ինչի՞ բերեք հարցին ուշ ձեր պատասխանտար դուք։ Մի կաշի այս ընտրությանը որպես քաղաքապետի կամ գյուղապետի կամ գերի սպեցալիստի ընտրություն, հա, այս գիտեք ինչ կա, ընդունված այս ընտրությունը հանրաքվե է, ու որ դաշտում կպայքարեմ, գլխավոր գիտեք ինչ կա, հարցը միատն է, պիտի էշտա այս վնասատար երազանքը, ու վեր դաշտում կես պայքարեմ, ադիկ այդքան կարևոր չէ այսօր, կա այսօր պայքարի դաշտ քաղաքապետի ընտրություն, պիտի պայքարեն քաղաքապետի ընտրության դաշտում, գալի պարլամենտի ընտրություն, պիտի պայքարեն պարլամենտը, գալի ակցիաներ դիպրես, պիտի պայքարեն ակցիաները, դա իստեղ պայքարն է գլխավոր բառը, ոչ թե քաղաքապետը կամ գյուղապետը, ու գիտեք ինչ կա, մեկ են ուզեմ ասել, ես չեմ հասկանա 21-րդ տարի ինչ է կայնա տեխնիկական պատճառով չմասնակցի մեր հակառակորդի իմ հակառակորդտես հրացական երազանքից, ինձ ինքը դավաթը ձեր պլատֆորման պիտի օգտագործի, որ ժողովրդի մինիմում կոնե իր Android-ին շատ քիչ քանակ Android-ին պատասխանատար թե ինչ մեղադրանք է իր հանդեպ ու ինչի ինքը չի արձագանքում այդ ամեն ինչու ինչ որ կատարվում է այսօր իր անձիպ շուտ, նույնը նինոցմինդայի տեխնազուրի վերացական երազանքի անձի շուտ, չա, ինչ կվերաբերվի ձեր հարցին, էլիքս եմ շատ արդ ու կոնկրետ պատասխան, այս ընտրությունը պայքարի ու հանրաքվե է, ու մենք դուքոյ յուրաքանչյուր մի քաղաքացի պիտի պայքարի իրան դաշտում, պետք է այսօր պայքարել քաղաքապետի ընտրության դաշտում, ես պատրաստ եմ պայքարել քաղաքապետի համար, պետք է պայքարել գյուղապետի համար, ես պիտի պայքարեմ գյուղապետի, այդ որ մենք սաղս իրար է միասին, պիտի ճամփ ունենք վերացական երազանքը, սո հարցը փակում։ Շնորհակալություն պարոն Մելիք, դուք ինչու որոշեցիք առաջադրվել քաղաքապետի պաշտոնում ախալքալաքին։ Որոգնեմ, մեր գործընկերն ասես, որ ես ռեֆերենդում եմ մեզ համար, ես կարևորը ճիշտ ասած մասնակցում եմ մի բանի համար, որ օգտագործեմ ես յուրաքանչյուր հարթակը, այսինքն օրինակ այսօր ձերը, որ մեր ժողովրդին գոնե այն մինիմում գիտելիքները կամ սպասելիքները, որ ունեն, ընտրության միջոցով կարան իրագործեն։ Եթե այս հարթակները չլինի, ինձ համար օրինակ զարմանալի չէ, որ այս երազանքի թեկնածուն չէր, ինչի կա կամ իմաստորն է, առաջինը կարևորն որ ինքը չի որոշի քադը չկա, իրան համար որոշել նոր ինքը պիտի չկա, կան ուստի կարող է լիքը հանրամար հարցեր են, օրինակ ես հասարակ բան ասեմ, տեղական ինքնակառավարման մարմինի ընտրությունը, չէ՞, ճիշտ է, եթե տեղական ինքնակառավարման մարմինի ընտրությունը, ուրեմն ժողովուրդը պիտի իրան համար ընտրի ղեկավարություն մեկ էլ սակրեպուլը, բայց դուք գիտեք, որ մեր մոտ այդ ամեն ինչը ցուցակով, ես չգիտեմ իրանց մոտիկներով, ես չեմ ուզում ասել հլը ավելի խիստ, երևի մյուս հարցերում մեջ ասել, այս մարդիկ կավիկություն են դարուցել, մեր գործընկերն ասես, որ ես իշխանությունը պիտի գնա, քանի որ ոչ մի տվյալ չկա, ոչ էլ պայման չկա, որ մնա, ինչի մնա, քանի որ գնալով ոչ թե կենքանի դժվարանում կամ ժողովրդի իրավունքները նվազում, ոչ, Վրաստան այն երկիրը չէ, որ ասենք Տաջիկստանի պես 3 սրոկ, 4 սրոկ կամ բավական մնա, դիտանա դեմոկրատիայի առաջի հատկությունն է, որ իշխանությունը պետք է շուտ-շուտ փոխվի, այ լավ եղե, թե վատ եղե, այդ ընթացքը ցույց կտա, այդ ժամանակին 12
10 տարի առաջ ենթադրենք Սահակաշվիլի կուսակցությունը շատ ուժեղ նվաճումներ ունի, առաջ ձեռքբերումներ կամ սխալներ, այ անցել է 10 տարի, արդեն իրանք գնահատում են կամ չեն գնահատում, էլի այսքան պետք է հասնենք այն բանի, որ ժողովուրդը իրոք օբյեկտիվ հասկանա դեսանդրություններից իր 4 տարվա կյանքը առաջընթացքը ուղիղ է կախված իր ընտրությունից։ Իսկ ես ինչի կմասնակցեմ, ձեզ ասեմ, ես ճիշտն ասած 30 տարի քաղաքականության մեջ եմ, ու երբեք, երբեք չի եղել, որ այն բանը, որ ես իշխանության կողմը լինեմ։ Ես անգամ եթե ժամանակ ունեք, ասեմ, Շևարդնաձեի դեմ եմ հել, Սահակաշվիլու դեմ եմ հել, Իվանիշվիլու դեմ եմ հել, այսպես Վիադին էլ առաջ։ Հիմա էլ եթե իշխանությունը փոխվի մեր ժողովրդի նպատակներին, այսինքն ջավահարության, ընդհանրապես մեր բնակության, մեր տեսակի հարցերը չբարձրացնելու լուսման չլինի, իհարկե ես գալիք իշխանությանը դեմ եմ մտնում։ Հասկանալի է։ Պարոն Արսեն, հանցնենք հաջորդ հարցին, ինչ պետք է արվի, որպեսզի ինքնակառավարումն ավելի արդյունավետ և հաշվետու լինի բնակչության առջև, և ինչ եք մտածում, ինչը կբարձրացնի բնակչության ներգրավվածությունը։ Հետաքրքիր հարց է, գիտեք ինչ, թե առաջին օր ինքնակառավարման ղեկավար անձերը իրանք պիտի լինեն ազատ։ Ազատ ինչ կնշանակի, նշանակի, որ ինքը անձ ընտրված, կապ չունի քաղաքապետարանի հետ, թե Սակրեբուլոյի անդամները, պիտի պատասխանատու լինեն ժողովրդի հանդեպ, ոչ թե ուժային կառույցի, ղեկավարի, մի անձի, մի օլիգարխի կամ մի կլանի լիդերի կամ կլանի բոսի հանդեպ։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ոույս երբ որ ընտրվող իշխանությունը գալի պատասխանատու ժողովրդի հանդեպ, ինքը գիտնակոր իր իշխանության փերով ուժնել ժողովուրդն է, ու իրան ճամփուն հնորներ ժողովուրդն է, հավատացեք ամեն ինչ կերտա իրան հնոր, իստեղ պետք չէ նոր բան հնարել կամ Ամերիկա բանալ, սովորական պրիմիտիվ օրենքն է, թե իշխանությունը պատասխանատու է ժողովրդի հանդեպ, այդ իշխանությունը ձեռքտիվ աշխատի նորմալ, պարզ ու արդար։ Բայց թե իշխանությանը կամ իշխանական անձը կամ ես համաձայն եմ իմ կոլեգայի հետ, օպոզիցիայի կոլեգայի պարոն Ռայսանի հետ, որ մարդուց սպիսով ուտան ու նաեւ ընտրություն չեղած, արդեն իրար շնորհավորում են, գիտես դու քաղաքապետ ես, դու տեղակալ ես, դու չգիտեմ ինչ ես, հենց այդ ֆակտորն որ մենք հանենք խաղ իմիջից, ամեն ինչ դարձնի իրան տեղը, ամեն ինչ նոր տան իրան անունը, ոչ թե անձը պատասխանատու է, իշխանությունը պատասխանատու է ժողովրդի հանդեպ, ընտրվել է կամ չի ընտրվել ժողովրդով, ու գիտե որ իրան ընտրվելու կամ չընտրվելու ուժը ժողովրդի մեջ է, այդ իշխանությունը մաքսիմում կորեկտ ու ճիշտ կաշխատի, իստեղ նոր բան պետք չէ, ու պլյուս ամենագլխավորը, իշխանության որ դուքա անձը կամ թիմը, ինքը պիտի գիտնա որ ինքը մենակ սլեպո իսպանից էլ չէ, թե գուտ ցենտրալնի իշխանության էս հինագադյունին Թիմլիզը, ինքը պիտի հաշվի առնի իր ժողովրդի պահանջները, կոնկրետ այդ հարցերը, որ նոր իրա ռեգիոնին, իրա քաղաքին, իրա գյուղին է հետաքրքրում, չէ, ու պետք է պոլեմիկայի մեջ էլ մտնել ու թիմի ղեկավարության հետ, որ դու առաջինը պիտի տանես քու ռայոնի, քու շրջանի, քու ժողովրդի ինտերեսներ առաջ, չէ, լոգիկան շատ արջու կոնկրետ է, այդ է իմ պատասխանը։ Մերսի շատ։ Պարոն Մելիք, դուք ինչ կասեք, ինչ պետք է արվի, որպեսի ինքնակառավարումն ավելի արդյունավետ լինի և հաշվետու բնակչության առջև։ Ամենակարևորը, որ արժանապատվությունը, ինքն իրան հարգանքը մարդ է վերականգնելիս, մենք ամենակարևորը կորցրել ենք, դարձել ենք այդ իրանց սխեմաների, անալիտիկայի, իրանց հատուկ ծառայությունների, լղտեսների, ես ինչ գիտեմ, բաների, մեկը կադրովի ագենտ է, մեկը ես գիտեմ, վերբովշնի եմ, ուրեմն մենք դարել ենք այս շղթայի մեջ ենք ընկել, որ մեր ժողովրդը տուպիկի մեջ է, ամենակարևորը, ամենավատորը, Վրաստանը իրոք վտանգի մեջ է, ինչի է վտանգի, այն օրգաններ, մարմիններ, այսինքն բանը, այդ սուսը, սախելցիխոս, ուսապտխոյդի, սամսախորի, այսի ծինամդեք սակարտվելու սուսապտխոյի սիտարը, ոչ թե վերջի հրատարակումներից հետո իմ ասում ես, դե ասել եմ երևի 13-14 տարի, ինչի, այնոր անհնար է այլ ազգին, այդ այսին դուք ասեք վրացեր են խոսին, ես ինչի չեմ խոսում վրացեր, ոչ մի իշխանություն, ոչ մի ջանք չի տերելոր, ջավախկահայությունը իմանա վրացեր, կամ խոտ, լավ, անցնենք առաջ, Թիվլիզու հայությունը, կամ Ախոսխայի հայությունը, գետենալով պետական լեզուն, ես չեմ տեսել մեզ նավաճումներ ունենալ, այստեղ հարց ուրիշ է,
մեզ պիտակավորել են, ասես այդ վերաբան է վայրենի, ես չգիտեմ ինքն ու ուր, իրանց համար չգիտեմ ինչ են ուզում, այդ ժողովուրդներ դրանց հետ անպայման հատուկ ծառայություններ են պետք, հատուկ ծառայություններ զբաղվում են այդ կոնկրետ կոռուպցիայով, յայլաներին այդ թուշերին թալանելով, այդ 400 կարերները թալանելով, այդ կադրային հարցերը, մետո բաները, այդ ինչա, բյուջետն ու բյուջետի մասին ընդհանրապես խոսելու բան չկա. Եթե մարդիկ այնքան են հակրկի, ես ճիշտ ասած այդ 12 թվի վեր դատված տեղից եկա, գոնե մի հատ լավություն արեցիք իմ միջայլոց, չգիտեմ ես եմ արեցել, 700,000 լարի ախրքելակի բյուջետ էր, մեր ուտար 480,000 էլ նենոս մինդայ, տալիս էր գուբերնատորի օգնության, գոնե այդ վաղ դերևի, չգիտեմ, էլ է հաջողությունից վախեցանից թարգեցի, այսկեր ես տեղական մեր ընտանիքի բյուջետն ախրքելակի, անոթ է բան, կարիքավոր ես չգիտեմ, աշխատանքի տեղի բանի մասին ընդհանրապես չեմ խոսում, տեղական ինքնակառավարման մարմինների մեջ մոտ 70%-ը դերսից մարդ են աշխատում, նո հիմնավորելով վրացերն է պետական լեզուն լավ գիտեն, գիտեք եթե մարդին ուզում ես որ 10 միլիոն հայ ապրում երկրագնդի վրա, Ուրուգվայից բռնած Կանադա, բոլորն էլ այդ պետության լեզուն լավ տիրապետում են, գիտեք ինչ, քան որ իրանք իրանց ամբիցիան, իրանք իրանց տեղը, իրանք իրանց դերը, մեկ էլ ցարեց կարևոր հավասար քաղաքացի, եթե լե աղքելը 21-րդ դարում բան են ադրես, հատուկ ծառայություն, ես չեմ տես այդ հատուկ ծառայությունը, մի հոգին շպիոն բռնել են, այդ ռեգիոնալ վարչությունները ինչ են ախսխայից ներքև բերել, բերել դու մշակույթի բարի, ես չգիտեմ, կարտոշկի կամ ես ինչ կա այստեղ, ինչն է հետաքրքիր, հատուկ ծառայությունը այստեղ ինչ գործ ունի, այդ հատուկ ծառայությունները ոչ մարդկանց հույսը կամ հավատը կամ հեռանկարն են փաղիչը, ընդհանրապես հոգնած են ժողովուրդը ու չեն հավատում, ուրեմն շատ վատ սինդրոմ է, որ ընդհանրապես ժողովուրդը չի հավատում Վրաստանի իշխանությանը, այդ արդեն պետականության դեմ սինդրոմ է, ես միշտ ասել եմ, ես չեմ հասկանում, իմ աստվորն է, հասկանելի թալանեց եք, մեր ուրեք հատ պրակլատկա ունեիք, դեպուտատ բան դնում էիք, հետո դյայլաները, հետո սուտ բան կապիկություն են անում, օպոզիցիայի, հետո օպոզիցիայից հանում են, հետո առաջ են դրում, ես դրա մասին չեմ ասում, դուք ասում եք ինչ սպասելիքներ ունեք, տեղական ինքնակառավարումը բեռնա զավթածը պիտի հետ տան, զորով կդան, կեռով կդան, ինչով կդան, պիտի տան, ինձ համար շատ ուրախալիով ես վերջի մի շապատվա մեջ այդ ֆայլերը բան որ, ինձ համար զարմանալը չի, ինձ համար զարմանալը, որը դրանք հիմա հրապարակային արդեն թափանցիկ են դարը ժողովուրդ արդեն գիտի, այդ տայինի բալից են այդ հատուկ ծառայությունը, արդեն իրանք իրանց մեջ որ նստում են, իրանք այդ երրորդ չորրորդ բաժակից հետո ասում են, այնքան հզոր եք, մենք կարանք իշխանություն փոխին, այս ազգային փոքրամասնությունը որտեղ ապրում, միայն պիտի կուսակցական աշխատանք լինի, միայն կուսակցական, միայն պայքար, իսկ պայքարը այստեղ ձևական է, դուք լավ գիտեք ես մեր ընտրացուցակները ինչ ակադարվում, այդ մեր ակտիվիստները ինչ են անում, անցնենք հաջորդ հարցի պամելի, պարոն Արսեն, ինչ եք մտածում, որտեղից պետք է ավելանա քաղաքի բյուջեն, որն է դրա ներուժը, որտեղ պետք է գտնենք լրացուցիչ եկամուտներ և որն է հիմնական ուղղությունը, որով պետք է զարգանա քաղաքապետարանը։ Գիտեք ինչ կա, հերեք էլի մի անգամ մի ամիս եդեշտան քաշենք, դուք ինձ հարց տուտակ տեղական բյուջետն ու տեղական ինչը պիտի զարգանա ու ինչը պիտի ֆինանսվա, չէ՞, բայց մենք քո լավ հիշենք, չեմ սապալուի, դուք ծանոթացած կլինեք ֆորմուլայի ռեպորտաժի հետ, TV ֆորմուլայի 8-4 օրվա ճավակու անու ախալքալա դիվոցիտայից գործող իշխանությանը քաղաքական գեստապոյի միջոցով այդ սուրսիրու կոնտրասպետու էս դեմ 1000 ֆինանսական պոլիցիայի օգնությամ 700,000 լարի տարավ մեր բիզնեսմենները, անու ախալ մեծ է ճավակետու բիզնեսմենները, որից մեծ մասը այդ գումարի տարվա ախալքալակից ու նինոց միտայից, 700,000 նարի տարած գումար, այդ նշանակում է 700-ը փորձրած աշխատատեր, այդ նշանակում է վախեցած 700 ինվեստոր, բերնոր պոտենցիալ կայնար փոխտան է, թեքիս մեր մունիցիպալիտետը, մեր տարածքը ու մեր էկոնոմիկայի մեջ, հա, կակմինին է, ու այդիկ նշանակեք, որ 700-ը վախեցած բիզնեսմեն,
Դուք ինձ էլի ածից եթե գայնակ հարց տա ու ինչ եք զարգանա մինիմում մարտոց մեջ են բախը դիանենք որ մարտն որ ֆինանս ստեղծի աշխատատեղ ստեղծի բիզնես ստեղծի գայնա նույն կարգավի այսօր դե տարան սրեդնի բիզնեսմենից 15000 լարի բախը կարան տանեն 30 ու 40 այս իշքան օծնեբայի վիճակը ծանրանում է այդքան շատ փող են տանում բիզնեսմեններից այդ սովորական ռազբո է հա ես որպես ոստիկան ասում եմ այդ ռազբո է Razboyu mi aydın ki o Martin Zenko bahis nesnales poğa, Luinzevi ukroza o daras poğa, Luinzevi razboyu nesken akken. O yekol mer tehi işkan usunda lerege, o mer hard tissues making pushta çıkayın, uçuye işkan usunda. Tuk mik ma da zor zarfatsu me menek ekonomik ayın zarfatsu me menek poğ perel ne tiblizu kam, abçuli central ni bütçete. Luinet ekonomik ayın masa mer tehi gol zarar ne ne, cişte. O tehi işkan usunda çıkayın ay aşpane. İra tehri abrobin, İran gorzararin, İran fermerin. İstev zarkatsuma mansi post çarda. Zarkatsum ekonomik eski. Yeşki de integrasyon li zarkatsum geldi. Medep bu ne por tehri zogobuşte kezga İran paşpan bat. İşkor şartayın. Hobi ve atpes mez kalibri biznesmene. Haskanali. Parom el iktok inç kasek. Kağa kapetani zarkatsuman mansi. Ես չգիտեմ ճիշտ ասած պետությանը ձեռք է տալիս զարգանան դա չզարգանան։ Կանեթե զարգանալու ներ, ուրեմն ջավախ գիրա պատմություն վեր չի ցուն կարող։ Դա նոր աշխատատեղ չի, այդ խոփան ճամփան է բնը, բավականի մեծ հաջողություններ են ասել գոնե Ռուսաստանում։ Գյուղ չկա որ մենք 5-10 դոլարով միլիոններ չեն։ Բայց դրանք գալիս են մեր գրեկած ցեղան են ցում Տադիանոնով, Բաբյանով, բան մաթուր կկառուցեն։ Toplamam en kira gül, met arda daramız kari eskide pedi, kam meşakman et gülatan desekan produkti. Çen denem bile kinci, kanur çen tonu. Et martik et, haçurutun hassas aysken biznesi mi haçurutun hassas martik, bol lora kontrol da gidans, anka antara pes, saman is neş çen tonu. Asman kam galut, asman nay, esendrutunların gülov petke oknek, Դա չես մյուս գալուն տատիկ մանալի չեք թողնի։ Ընդհանուր պես ինչ եք արի ինչ էկոնոմիկայի մասին խոսք։ Հələ մեր բյուջեթը նայեցիք դա այդ Վրաստանի ռեգբիս բորնի հետ մենք ինչ կապ ունենք։ Նախրեբիս ռեգբի նախրեբի հետ մենք ինչ կապ ունենք։ Գրուս կինո, գրուս ցիրք, չգիտեմ, բան ահաց հայ դրամատիկ թատրոնի հետ մենք ինչ կապ ունենք, ահարկելոգի բյուջեթ ինչ կապ ունի։ Ես ցեզ ասում եմ Ուրիշ բան եմ ասում, որը KGB չէ, բան սուսը կոչված, այսինքն մեկ է հիմա բանը, հանգուցյալ եղավ, չգիտեմ, ձևի ու ոնց է, Թոփորյան, մյուս այդ Աղախով բաձի, ամիրը մեսխելի սարկած ստրուկտուրան, օրինակ իմ ձեռից խլել է բանը, ինչա, որըս թողած ժառանգությունը ավտոզապրավքան այդ Աղեցխայի ճանապարհի վրա, ուղղակի ձեռիցս խլել է, 15 տարի, Վիդինան որ եկավ իշխանության, Ասեց մարդկանց սեփականությունը այդ ամենա ես գիտեմ սուրբ գործն է։ Իրանը հետ բերեց մյուսները թողեց, ինչի՞։ Կարող է մեր մոտ իշխանություն չի փոխվում։ Ուսակցությունները չեն գալիս իշխանության։ Այդ նույն հատուկ ծառայությունները զուռ ազազա, չգիտեմ այդ ինչա տարած մարած։ Ես չգիտեմ դրանք ինչով է զբաղ, կամ ինչի են զբաղվում։ Հա հասկացանք, եթե երկար գիծեր մեր շայրը չէ, բան հաշվի առնվի։ Երկաթ գիծը օրինակ 6100 աշխատատեղ ստեղծեց։ Դուք ասում եք շրջանի զարգացման ծրագիրը 6100 աշխատատեղից ոչ մի տեղացի հայ չկա, մի 400 վրացի կա այն ասպիծայից դացվայի մեջ։ Ինչի՞։ Որ զարգացման մասին է խոսքը։ Ես այդ բանը որ ռեկետ արեցին, ես կասկածում եմ որ 700000 են արել։ Ես օրինակ մտարած 220 հոգի մեր մոտից շրջանից գիտեմ որ Kovendabı. Bu keser kesi tavır ne? Litkanır bağdan ufkayız. Haskanalı. İnci en aydı hava. Tarbir, tarbir şu teri verayın hava. Bu da gömüsü mü naistik de kapı kıyayın der. Aysın çıkıda meskanın, duz kanın, neskanın. Sadece kare var. Yete duz, pek zona imişiz. Ekonomik an, duk haskası ki. Politika ekonomik ayı prize vodnina. Yete politika nina var. İşte takte var. Takdiri. Ne iş çen tovni? Dürs gelen mart gönz. Et 20-25 hazar hoki javakki ahıçkayı hayutsun ahıl kelegi eskidim.
այդ հայկական պասպորտները որ վերցրին որ գնային բան այդ դրանք սա իրանց ինվեդերս պրավկա ու դրանց սա իրանք շանտաժ գնեն բոլորին ես ուղղակի չեմ հասկանում հա լավ ասենց աշխատող խելոք շնորհքով հպատակ մարդուց որ դուս կենեք դուք այդպես շատ մեծ ռեսուրս չունեք ստերպանալ ու պիտի ես կարճի որ է էկոնոմիկա կամ ինչու համար Պարոն Արսեն, ես կցանկանայի ձեզ հարցնել էթնիկ եւ կարոնական փոխհամասնությունների մասին։ Ըստ ձեզ, ինչպիսին է իրավիճակը նրանց ինտեգրման առումով եւ որոնք են հիմնական մարտահրավերները ինտեգրման ճանապարհին եւ ինչ պետք է արվի ավելի արագ ինտեգրման համար։ Ձեր հարցինիսի հարցին պատասխանը դուզեմ վերադառնալ մի հարց առաջ, էլի կապալնինա դուզեմ մենել, էլի։ Այսինքն ինչ դուք ցեք ռեգիոնը զարգանալ, չէ՞։ Ինչ է կայնա զարգանա, թե մենք ունենք շուտ 20 տարի է կոնկրետ սարած վիճակ, նեպոտիզմ, ուրտեղ որ մի նոր կադր չէ գործի, նաև մի նոր լուբոյ մի հիմնարկի մեջ, չէ, լուբոյ մի ստրուկտուրայի մեջ, ուրեմն մենք ունենք իրավիճակ, երբ որ ծանողները դաղոցը կուտան Թիվլիս ծորվելու բարձրագույն կարգություն, տոյս այդ երիտասարդները մտավա աղջիկ վերադառնանք լերի տիրավետելով պետական լիզու, լերի վստացած բարձրագույն կարգություն, ու վերջը գիտեք ինչ է համաձայն եմ պարոն Ռայսանի հետ խոփան քանի որ ճամփան փագի то есть զակրիտի կաստա է կոստուժը ի՞նչ կվերաբերվի որ ինչը կայնանք մենք ինտեգրացիային առաջին այդ терմինը փոքրամասնություն ես էթնիկապես հայ եմ բայց ես չեմ համարում ինձ իմ պետության մեջ Հայաստանի քաղաքացի որևի մի հարցով փոքրամասնություն ի՞նչ է նշանակում փոքրամասնությունը այդ լոզունգն ու տենդենցիան է ստեղծած իշխանության Թեգուց նախկին իշխանության սահմաններում մեջ կա վերի մասնոր եսել եմ եղել, թեգուց այս իշխանությունը դարձ այդ գլոբալ մասշտաբի փերեց, որ դու փոքրամասնություն ես, հարց չեք լուծել, պիտի իսպես, պիտի ձենտակ, պիտի կայնիկ, պիտի պաշտկեք, պիտի ինչ է կա, մենք իրավունք չունենք, ինչ է նշանակում փոքրամասնություն։ Ես էթնիկ հայ եմ, Արսեն Կարապետյան, բայց լիարժեք Հայաստանի քաղաքացի եմ, չէ՞։ Ու ինձի պես ճավախքում կա 90%-ը։ Աշտեն Այդ նոր սերունդը վերնորոսենք իստեն մեջ 4-5 տարի փոքր, որ նոր հասուց ավարտեց կամ ցանկություն ստացավ վերահսկարություն է ստացավ Վրաստան, ես դեմ Թբիլիսի, Բաթումի, Քութայիսի ի տակ դալի, ոչ թե դիրաբեդում է մենակ pedagogical լիզուն, դիրաբեդում է պլյուս անգլերեն, ֆրանսերեն ի տակ դալի, բայց այդ աղոտ աղջիկ տղի համար է ճամփան փակ, ինչ ինտեգրացիայի մասին կխոսենք, երբ որ այս ժողովրդին միակ ճամփած ու սկուտա իշխանությունը դեպի խոպան Այդ խոպանը գալի Եվրոպա, Ռուսաստան, թե Աֆրիկա, այդի կապ չու, իրանց պետք է որ մենք աշտան կստից։ Հարց ուղղություն դեպի խոպան։ Երկրորդ է, շուրջ 9 տարի է քուքա գործող իշխանությունը։ Ես այս վերջերս իմացա Գախարյանները եկել նախին քաղաքանը։ Քերանը դա պրեմիեր-ministրը կարուճ, վարչապետը, նախին վարչապետը, որ գիտնակ այդի առաջին քալներ իրան ճավախ աշխար, բաբշե առաջի, հացարա չեր եղել։ Ես Համոզված եմ որ ընդրուսն որ չալի ինքը հետը բարձ չբերեր շատ դժվար ինքը գտնի ուտերի աֆրիկալը նույնը այսօրվա իշխանությունը կապչունի ով է ինչ կապ ունի օբշի իշխանությունը մեկն է անունը Բիզինա Իվանիշվիլի է այդ մնացած մարիանետկաներ այսօր հետաքրքիր չէ բայց երբ որ այդ մարդիկ շուրջ 9 տարի է քուքան ճավախ ընդրուսնից մի շապատ առաջ ու մելոզունգ ունին դուք շատ աշխատասեր լավ ժողովուրդ եք դուք պաշտկեք մեզի ցենտալ դուք ապյազենի եք ցենտալ քանի որ դուք արջեք լուծե դուք փոքրամասնություն եք ես ուզեմ ձեր միջոցով դիմել մեր ժողովրդին մեր անդրովին կապ չունի լուբոյ մեկ քաղաքացու լուբոյ մեկ ճավախցու լուբոյ ախալքալացու յուրաքանչյուր նինոց մինդացու չէ թե մենք արջեք լուծե թե փոքրամասնություն ենք թե մեր ցենը կոնկրետ չի փոխի սիտուացիա պետության մեջ ինչի են մեզ վախեցնում ինչի են մեզ շանտաժի ենթարկում ինչի են մեզ ափսորում գրամո չեմ վախենա այդ բանից ափսորում է Ինչի են մեզ այսօր ցագեդ վիճակի որ նույն համագյուղացին համագյուղացին ոչ ուրախությանը ոչ տակությանը չի գային այստեղ քանի որ իրանք տարբեր պոլուսի են բաժնված այդ ֆոնը ստեղծեց իշխանությունը փերեք իրար հետ համաձայնության կամ որ այդ ֆոնը պիտի փակվի թե մենք խոսենք ինտեգրացիայի մասին մենք կայնանք ինտեգրացիայի մեջ դեպքում թե մեզի կանթունեն որպես լիարժեք Հայաստանի քաղաքացի նույնպես մնալով լիարժեք հայ սա երրորդ հարցը չակա երրորդ ձևը ես ուրիշ պատասխան չունեմ ձեր հարցին Մերսի շատ, պարոն Մելիք։ Ինչ պետք է արվի ավելի արագ ինտեգրման համար, ինչ եք մտածում։ Ռուբեն, ադրադառնամ վերած լեզվի մեջ, որ իմանան ժողովուրդը դա չէ։ Ուրեմն, այդ հատուկ ծառայությունների կանիկներն են, սիրուիներն են, չգիտեմ, մորկուրի աղջիկա ստատուսը դա որ եկել են, դրանք բոլորը 3-4 գյուղ վերած դասատու են աշխատում։ Այդ գյուղերն էլ երևի 30-35 կիլոմետր մեկի մեկից հեռու է, վերտալետով էլ գնամ, այդ շապատ չգնա։
չեն կարող սովորել վերացել մեր ժողովուրդը, քանի որ իմ հասարակ բան ամենահաջողակ, ամենաիշխ գիտեմ հարուստ լավ ատաներով դերերով է, ասենք Էզել կամ Սամվել կամ բարև դալ չգիտեմ վերացել, այդ մարդն էլ ինչ ամբիցիան, որ ես կարևորն է ասում գիրգն ասես կագեբեին, այդ ցուսն գիրգն ասես մի քիչ կազիս մեր գրեք հատ մարդու կամ այդ ինչ որ պրոցեսներ կա ծախես փարք ասում ենք այնտեղ հարցեր կա եղերին հարցնեմ մարդիկ շարգում Ղարաբաղի հարցը մեր չդի ես միշտ ասել եմ այս ընտրությունները ուրեմն մենք որպես տեսակ որպես հայ մենք իրավունք չունենք ընդհանրապես իշխանությունը ձեն տալու դա ես նոր չեմ ասում ես 25 տարի ասում եմ ինչի ընդունենք հիմա եթե մենք պրակլատկայի դնում դեպուտատի գործող թե ես չգիտեմ դադախազը միլբեդե կագեբե կապ չունի այդ մարդը 70% ձեն ապահովում առաջի հարցը սա Վրաստանը մեզ նայում է որպես ես գիտեմ, տագանք, ասում են դուք չեք թողնում, որ Վրաստանի քաղաքական միտքը զարգանա։ Այդ ոնց եք դուք 70% մի կուսակցություն է տալիս, եթե 50-ը կուսակցություն է մասնակցում։ Երկրորդը, մենք մեզ համար կրոն ունենք, լեզու ունենք, մշակույթ ունենք, մեզի համար տեսակ ենք։ Եթե մենք պրակլատկայով պիտի ձեն տանք, այսինքն այդ մարդուն անունը չգիտեմ, ոսկի մարդ, վերցնենք, մելիք կամ ինչ գիտեմ արսին։ Դրա խաթերով չի, էլ այդ նստած այդ ցուցակը նայող այդ տվյալները, ամփոփիչ տվյալները նայող այդ Վախտանգը կամ Խասկին Զուրանի, ասի այդ մարդը ծեդի շխոսի, մենք սրան իրամուկ են դեպի, թող լափի այդ բյուջետը, մարդ արևանգի, ծեծի գողնա, ինչ ուզում անի, այդ 70% ծեն գեպ, ես միշտ ասել եմ մեր ժողովրդի, մենք իրամուկ չունենք, եթե մենք հավասար քաղաքացի լինեինք, ու ընդրության միջոցով մենք կարողանայինք տեղական ինքնակառավարում գոնե ստեղծել, տայինք մտածեինք, բայց դուք որ 70% տալիս եք, այդ ես անուններ ճիշտ ասած ոչ թե չեմ ուզում տալ, ես արժանել չեմ համարում, դրանք անուն չունեն, դրանք սա Նամերնոյ ագենտ են, իրանք անուն չունեն, ոչ կենթեվածի, ոչ հայկական ծեսը, ոչ վրացական ծեսը, ոչ քրիստոնյա, ոչ, իրանք Նամերնոյ ագենտ են, կլիչկաներ ունեն, անուն, ես չեմ, օրինակ դադավորը, դադավորը, ես ասել եմ, հաուտը ասել եմ, եթե պետքա թողես դադի տան, ամենալավ էլ իրանք Եթե դադավոր ամենաանկախ մարդը պետք է լինի, ոչ մեկին, ոչ մի բան, ինքը ոչ մի կախում չունենա։ Ահա, պարոն Մելիք, մեր հաղորդման ժամանակը կանցնի։ Մյուս հարցս կտամ, ինչու պետք է ախալ քաղաքի անդրողները ձեզ ընտրեն, ինչով եք դուք տարբերվում մյուս տեխնատուներից, որ պատասխանեք։ Պարոն Մելիք, դուք։ Սիրուն եմ, սիրուն եմ, 60 տարեկան եմ, ինչի համար պիտի ինձ ընտրեն։ Ես չգիտեմ ով ում կընտրի, բայց կուզեմ, որ իշխանությունը չընտրեն, գոնե ցուստան որ ադամ ունեն, գոնե Թիֆլիս մտածեն որ իրենք զարթել են իրանք իրանց հարկին։ Հասկանալի է, պարոն Արսեն, դուք ինչ ասեք, կանդրեն չեն ընտրեն, երբեք չեմ ես 30 տարի ուղիղ քաղաքացիության մեջ եմ, ոչ մի բանով չեմ զբաղվում, ես գիտեմ որ գոնե վաղը մյուսը մեկը չի ստե Ծավալ տանեմ, դու գոնե տաքսիս չէի, գիտեի վետանք կա, գոնե ես հելում ենայինք այդ վետանքից։ Ան ձեր հարթակը կօգտագործեմ, կսեմ, ել չգիտեմ, եթե հրապարակեք, ինձ համար երևի ամենամեծ դիտի, խնդրեմ։ Պարոն Արսեն, դուք ինչ կասեք, ինչով եք տարբերվում մյուս տեխնատուներից, ինչու պետք է ձեզ ընտրեն։ Ու պրինցիպի շատ բանով եմ տարբերվում, բայց ստեղի դոր մասին խոսքը չէ։ Գիտեք ինչի դիանդրեն, առաջինը, ամենաառաջին, անդյոր ես վերացական երազանք չեմ։ Իգ ամենակալխավոր արգումենտը դիալ ես ընտրություններին, ես հանդրակը բեին, երկրորդը, անդի դիանդրենոր չագա հարցեր իմ անցյալի հետ կապված, մութ կետեր, մութ մոմենտներ, ոչ իմ անցյալի հետ, ոչ իմ ներկա ու հույսով եմ ու հույսով էլին, ոչ իմ ապագային հետ կելի, իդպես արձել, ինչի դիանդրեն անդիոր չենդրենդի վերացական երազանքին, ենդրենդի անդիոր թե գուզեն նոր շունչ շրջանի համար, նոր հայաց շրջանի, թե գուզեն որ վերանա նեպոտիզմը, այդպես կոչված մորկուր, հորկուր, քերի, կանիկ, ծանոթ, բարեկամ գործի ընդունելու արձը, թե գուզեն գիտնան որ իրանց տեղակը ուսանող ալլիլ ավարտելուց ունենան գործ ու ապագա պիտի ընտրեն, ոչ վերացական երազանքին, ես կոչ կենեմ էլի ձեր միջոցով, ոչ մի ձեն վերացական երազանքին, ընտրիր յուրաքանչյուր թիմին, բացի վերացական երազանքին, սո հարցը փակի։
Aha. Շատ շնորհակալ եմ։ Մեր հաղորդումն է մտածավ ավարտին, մեր ընկերներին հիշեցնենք, որ այսօրվա եթերը տրամադրեցինք ախալ քաղաքի քաղաքապետի տեխնատոներին, մեր հաղորդման յուներ Միացյալ Ազգային շարժման տեխնատո Baron Melik Raisyan'a եւ Եվրոպական Վրաստանի տեխնատո Baron Arsen Karapetyan'a շնորհակալություն եւս մեկ անգամ, ստեսցում։